Belarusական կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ։ Քննարկվել են հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հավաքական անվտանգության խորհրդի նոյեմբերի 23-ին Բելարուսի մայրաքաղաք Մինսկում կայանալիք նիստի կազմակերպման հետ կապված հարցեր։ Վարչապետ Փաշինյանը Բելարուսի նախագահին տեղեկացրել է, որ չի կարողանա մասնակցել նիստին և հույս հայտնել, որ ՀԱԲ գործընկերները ըմբռնումով կվերաբերվեն այդ որոշմանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գագաթնաժողովին մասնակցելու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարումը, ասել է, որ եթե այդպես է, ապա մնում է միայն ափսոսանք հայտնել, քանի որ նման հանդիպումները լավ առիթ են դիրքորոշումները հստակեցնելու համար։ Այս մասին փոխանցում է ՌԻԱ Նովոստին։ Արաբական Միացյալ Էմիրություններ այցի շրջանակներում նոյեմբերի 14-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպում է ունեցել Արաբական Միացյալ Էմիրությունների Պաշտպանության պետնախարար Մոհամեդ Ահմադ Ալ-Բովարդիի հետ, հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանի Հանրապետության Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը։ Քննարկվել են Հայաստանի Հանրապետության և Արաբական Միացյալ Էմիրությունների միջև պաշտպանության բնագավառում համագործակցության զարգացման հեռանկարներին առնչվող հարցեր։ Կողմերը իրենց պատրաստակամությունն են հայտնել ջանքեր գործադրելու համագործակցության զարգացման և այն իրավական հիմքերի վրա դնելու համար։ Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Պարուր Հովանիսյանը անդրադարձել է Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը ընդլայնելու Եվրոպական Միության արտաքին գործերի նախարարների խորհրդի որոշմանը։ Լրագրողների հետ զրույցում Պարուր Հովանիսյանը նշել է, որ Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը ընդլայնելու հարցը տևական ժամանակ է, ինչ քննարկվում էր։ Կա որոշում ընդլայնել դիտորդների թվականակը, ուժեղացնել նրանց կարողությունները, ինչը թույլ կտա ավելի ակտիվ աշխատանքներ տանել դիտարկման հետ կապված, համապատասխան զեկույցներ ներկայացնել Բրյուսել և անդամ երկրներին մի բան, որը միանշանակ էլ ավելի կամրապնդի կայունությունը մեր սահմաններին, ասել է Հովանիսյանը։ Նա հավելել է, որ դեռևս պարզ չէ, թե որքան կավելանա Եվրոպական Միության դիտորդների թիվը, սակայն կարծիք հայտնեց, որ պետք է համապատասխան քանակ ապահովվի, որպեսզի առավել արդյունավետ կատարվեն աշխատանքները։ Հովանիսյանը հստակեցրել է, որ խոսքը դիտորդների քանակն ավելացնելու և նրանց կարողությունները ուժեղացնելու մասին է։ Նա նաև կարծիք է հայտնել, որ այդ ուղղությամբ աշխատանքները արագ կմեկնարկվեն և հապաղում չի լինի։ Եվրոպական Միության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստից հետո Եվրոպական Միության արտաքին հարաբերությունների բարձր հանձնակատար Ժոզեփ Բորելը նշել է, որ հաշվի առնելով երկրում բարեփոխումների շարունակությունը, Եվրոպական Միությունը որոշել է ուժեղացնել իր առաքելությունը Հայաստանում և ավելի շատ բարեկություն անցկացնել սահմանի զգայուն հատվածներում։ Լեհաստանի կառավարությունը աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանն ու ցանկանում, որպիսի հայերը խաղաղ ապրեն միջազգայնորեն ճանաչված տարածքում։ Լրագրողների հետ զրույցում այս մասին ասել է Հայաստանի Հանրապետությունում Լեհաստանի դեսպան Պյոտր Սկվեչինսկին։ Լեհաստանի դեսպանը անդրադառնալով Եվրոպական Միության արտաքին գործերի նախարարների խորհրդի Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ բանակցություններ սկսելու որոշմանը ընդգծել է, որ այս հարցում Լեհաստանը միանշանակ Հայաստանի համար խնդիրներ ստեղծող պետություն չէ։ Գիտեք, որ Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ բանակցությունները արդեն ընթացքի մեջ են, և ես հուսով եմ, որ ի վերջո կհասնենք այս նպատակի և մուտքի արտոնագրերի ազատականացումը իրականություն կդառնա, ասել է դեսպանը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը Արցախի նախագահ Սամվել Շարամանյանի դիմումը փոխանցել է ազգային անվտանգության ծառայություն։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից։ Հիշեցնենք, Սամվել Շարամանյանը նամակով դիմել էր Աննա Վարդապետյանին, խնդրելով Արցախի Հանրապետության պաշտոնատար անձանց կողմից առերևույթ հանցագործություններ կատարելու մասին հրապարակումները ընդունել որպես հանցագործության մասին հաղորդում։ Արցախի Հանրապետության իշխանությունները շահագրգռված են պաշտոնատար անձանց կողմից կատարված հնարավոր չարաշահումները բացահայտելու և մեղավոր անձանց պատասխանատվության ենթարկելու հարցում, նշվում էր Արցախի տեղեկատվական շտաբի տարածած հաղորդագրությունում։
Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աշխատանքային խմբերը Լեռնային Ղարաբաղում շարունակում են այցելել այնտեղ մնացած հայ ընտանիքներին, արձագանքելով նրանց կարիքներին։ Արմեն Պրեսի հետ զրույցում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման ղեկավար Զարա Ամատունին տեղեկացրել է, որ դժվար է մնացած հայերի կոնկրետ վիճակագրություն ասել, սակայն խոսքը մի քանի տասնյակ հայերի մասին է։ Երբ Ղարաբաղից հայերի մեծ մասը տեղափոխվեց Հայաստան, մեր թիմերը տեղում սկսեցին աշխատել այն անձանց հետ, որոնք ինչ-ինչ պատճառներով մնացել են կամ պարզապես չեն կարողացել դուրս գալ։ Բոլոր այն մարդիկ, որոնք ցանկություն են հայտնի տեղափոխվել Հայաստան, սակայն ինչ-ինչ պատճառներով չեն կարողացել դա անել, մեր կազմակերպությունը օգնել է այդ հարցում։ Խոսքը 50 անձի մասին է։ Նրանք այն մարդիկ են, որոնք ունեն ֆիզիկական խոցելիություն, առողջական խնդիրներ։ Մի քանի տասնյակ հոգու էլ օգնել ենք հեռախոսազանգերի, վիդեոզանգերի միջոցով կապ հաստատել Հայաստանում գտնվող իրենց հարազատների հետ։ Այն մարդիկ, որոնք ցանկություն են հայտնել մնալ Ղարաբաղում, մեր աշխատանքային խմբերը պարբերաբար այցելում են, գնահատելով նրանց կարիքները, ասել է Զարա Ամատունին։ Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը հանդես է եկել հայտարարությամբ, որում դատապարտել է Ադրբեջանի Հանրապետության կողմից Լեռնային Ղարաբաղի բնակիչ Վագիվ Խաչատրյանին տրված 15 տարվա ազատազրկման դատավճիռը։ Մենք կոչ ենք անում միջազգային հանրությանը համոզել նախագահ Ալիևի վարչակարգին անհապաղ ազատ արձակել իր իրավասության ներքո գտնվող բոլոր հայերին և զերծ մնալ որևէ օգնություն ցուցաբերելուց, որը կարող է խորացնել Արցախում ցեղասպանության զոհերի տառապանքները կամ դրդել Ադրբեջանին ագրեսիայի ցանկացած անօրինական գործողություն իրականացնել, նշված է հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ Բաքվի ռազմական դատարանը Վագիվ Խաչատրյանին դատապարտեց 15 տարվա ազատազրկման։ Ադրբեջանը Վագիվ Խաչատրյանին մեղադրում է Խոջալուի շրջանի Մեշալ գյուղում ապօրինի հայկական զինված կազմավորումների կազմում ցեղասպանություն իրականացնելու մեջ։ Կառավարության սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում համայնքների սոցիալական և տնտեսական զարգացման ուղղված տարաբնույթ աշխատանքներին իրականացնում նաև Գառնի համայնքում։ Գառնին 2023 թվականին 4 սուբվենցիոն ծրագիր է ներկայացրել՝ արտաքին լուսավորության ցանցի կառուցում, ներհամայնքային ճանապարհների ասֆալտապատում, մշակույթի տան հիմնանորոգում և խմելու ջրի նոր ջրագծերի անցկացում։ Արտաքին լուսավորության ցանցի կառուցման ծրագրի շրջանակում Գառնիում, Գողթում, Գեղադիրում, Հացավանում, Գեղարդում և Ողջաբերդում ընդհանուր առմամբ կառուցվում է շուրջ 9 կիլոմետր երկարությամբ նոր ցանց։ Աշխատանքների կեսն ավարտված է։ Շահած ծրագրի արժեքը շուրջ 52 միլիոն դրամ է, որից 24 միլիոն դրամը պետական բյուջեի ֆինանսավորման չափն է, իսկ 28 միլիոն դրամը համայնքի ներդրումը։ Սուբվենցիոն մեկ այլ ծրագրով 2.5 կիլոմետր երկարության ներհամայնքային ճանապարհների ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվում Գառնիում։ Ծրագիրը ընդգրկված է 2023 և 2024 թվականների սուբվենցիոն փաթեթներում, ընդհանուր մոտ 121 միլիոն դրամ արժեղությամբ, որից շուրջ 42 միլիոն դրամ պետական բյուջեի ֆինանսավորման չափն է, իսկ 78 միլիոն դրամը համայնքի ներդրումը։ Գառնիում նաև շուրջ 6 կիլոմետր երկարության խմելու ջրի նոր խողովակաշար է անցկացվում։ Ծրագիրը ընդգրկված է 2023 և 2024 թվականների սուբվենցիոն փաթեթներում, ընդհանուր մոտ 106 միլիոն դրամ արժեղությամբ, որից 63 միլիոն դրամը պետական բյուջեի ֆինանսավորման չափն է, իսկ 42 միլիոն դրամը համայնքի ներդրումը։ Այս ծրագրի իրականացումը ապահովում է շուրջօրյա ջրամատակարարում համայնքում, աշխատանքները ընթացքի մեջ են։ Գառնին 2023 թվականին ներկայացրել է նաև մշակույթի տան հիմնարարոգման ծրագիր, որն այս պահին գտնվում է համալիր փորձաքնության փուլում։ Աշխատանքները կմեկնարկեն հաջորդ տարի։ Բյուրեղավան համայնքի ղեկավար Հակոբ Բալասյանի գլխավորությամբ տեղի ունեցել գործակարգավարական խորհրդակցություն։ Համայնքի ղեկավարին զեկուցվել է նախորդ հանձնարարականների կատարման ընթացքը։ Քննարվել են ջրաբեր բնակավայրում հանքարդյունաբերողների հետ հանդիպման կազմակերպչական հարցերն ու բնակավայրի հայրենական պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանի հիմնանորոգման աշխատանքները։ Համայնքի ղեկավարը հանձնարարել է կազմակերպել գնման գործընթաց աղբամանների ձեռբերման համար։ Ընթանում են բազմաբնակարան շենքերի վերելակների վերանորոգման աշխատանքներ։ Հանձնարարեց հետևողական լինել, որպեսզի աշխատանքները կատարվեն որակով։ Կրկին անդրադարձ եղավ փողոցային առևտրին և տեղային տուրքերի հավաքագրմանը։ Այս առումով պահանջվեց խիստ մոտեցում ցուցաբերել, գործակարգավարական խորհրդակցության ընթացքում քննարվել են ընթացիկ աշխատանքային այլ հարցեր։ Ըստ
Ըստ ոստիկանության ապարատիվ հաղորդագրությունների ամփոփագրերին, նոյեմբերի 13-ից 14-ը ներքին գործերի նախարարության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 76 դեպք, որոնցից 4-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել են 1 անհետկորած և 5 հետախուզվող, կամավոր ներկայացել է 2 հետախուզվող։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2, մարմնական վնասված պատճառելու և գույքը ոչնչացնելու կամ վնասելու 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, 1 մարդ զոհվել է, 18-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 13-ին ժամը 19:00-ի սահմաններում Արզունու խոճուղում իրար են բախվել ՎԱԶ-2121 և ՎԱԶ-2150 մակնիշի ավտոմեքենաներ։ ՎԱԶ-2150-ի վարորդը մարմնական վնասվածներով տեղափոխվել է հիվանդանոց, կատարվում է քննություն։ Նոյեմբերի 13-ին ժամը 18:00-ի սահմաններում Զորաղբյուր Մայակովսկի ճանապարհին իրար են բախվել Պեժո և ՎԱԶ-21015 մակնիշի ավտոմեքենաներ։ ՎԱԶ-21015-ի 45-ամյա վարորդը մարմնական վնասվածներով տեղափոխվել է հիվանդանոց, կատարվում է քննություն։ Հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնից հայտնում են. Հանրապետության տարածքում նոյեմբերի 16-ին 18-ից 19-ին առանձին շրջաններում 17-ին շրջանների մեծ մասում սպասվում է անձրև, քամին արևմտյան 2-ից 5 մետր վայրկյան արագությամբ, 14-ից 17-ին 19-ին առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում 14-ից 19 մետր վայրկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը նոյեմբերի 17-ից 18-ին ևս 4-ից 6 աստիճանով կիշնի։